Դիտարկել եք արդյոք այս օրենքի կիրառումը մյուս համայնքներում ևս, ինչ են բարձրացնում այս հարցը, որովհետև համայնքները գնում են խոշորացման և կարծում եմ վաղթեուշ այս օրենքի անհրաժեշտությունը նաև լինելու է համայնքներում, որովհետև ինչքան մեծանան, շրջանառությունը այնքան մեծանալու է։ Քննարկվել է տարբերակը, բայց ինչպես գիտեք, Երևան առանձին օրենք ունի, և եթե մենք որոշենք, որ ամբողջությամբ մյուս համայնքներին ենք տարածում, պարզապես տեղական ինքնակառավարման մարմինների մասին օրենքում կկատարվի փոփոխություն, և դա կտարածվի արդեն բոլոր մյուս համայնքների մասով։ Ինչու ընտրվեց միայն Երևանը այս պահին, հաշվի առնելով նաև, որ մայրաքաղաք է և հաստացի այդ ինստիտուտները այստեղ ավելի մի փոքր կայացած են։ Ողջունում եմ ձեր նախաձեռնությունը ավելացնելու ավականու լիազորությունները, չնայած դուք չողջունեցիք իմ նախաձեռնությունը այդ ուղղությամբ, բայց դա այլ հարց է։ Ինձ Սամսոնյան, չհասկացա ինչ նկատի ունեք, որ չեմ ողջունել, ամեն դեպքում ողջունում եմ։ Մի հատ օրենք էլ գիտենք, որ ներկայացրել էիք ավականու մասով, ընդունել ենք երկրորդ ընթերցմամբ, այնտեղ էլ արդեն այդ համապատասխան փոփոխությունները եղել են, այնպես որ մի հատ համենայնպես հիշում եմ, որ ներկայացրել եք, ընդունել ենք, ավականին արդեն այդ հարցով ընթացք է տվել։ Իրենք ընդհանրապես պատրաստ չեն մեկ օրով առևտուր կազմակերպելու, համարում են, որ անլուրջ օրինագիծ է, գտնում են, որ պետք է առնվազն մեկ ամիս լինի, որպեսզի մարդիկ կարողանան իրենց պայմաններով հնարավորություն ունենան առևտուր իրականացնելու, այսինքն այսօր հրապարակում, վաղը Բանգլադեշում, երրորդ օրը Չարբախ, այս մարդիկ ուղղակի տանջելու ենք այս մարդկանց։ Այնպես չի, որ ինքը եկել է միտեղ շենք հա կառուցել, սրճարան հա կառուցել, որ մենք հիմա այս օրենքով վատարացնում ենք իրավիճակը, ասում ենք, գիտես ինչ կա, մենք գալիս ենք քո սրճարանը կամ շինությունը քանդենք, որ իրավիճակն է վատարացնում ենք, չէ, ինքի սկզբանը իմացել է, չէ, որ ինքը շարժական առևտրի կետ է։ Ով է վերահսկողություն իրականացնելու, և այսօր, եթե իրագործվում է շրջիկ առևտուր, ինչ դուժեր կան, ովքեր են դրանք կիրառում և ինչ չափականակով։ Այս պայդրությամբ չկա որևէ դուժ տուգանք, հիշում ենք վերջերս Հանրապետության հրապարակում բեռնատար մի հատ մեքենա էր, որը զբոսաշրջիկներին մերսման ծառայություններ էր մատուցում, որովհետև հասկանում ենք, այդ մերսման ծառայությունը այդ բեռնատար մեքենայի մեջ ինչ է, հենց այս նախագծի նպատակն էլ է, այսինքն պետք է սահմանվի, թե ինչ ծառայություններ կարելի է մատուցել, ինչ ապրանքներ կարելի է վաճառել, և հենց համապատասխան մարմիններն էլ ուսումնասիրելու են և զբաղվելու են դրանով։ Այո, շրջիկ առևտուրը դա մեկօրյա ռեժիմով առևտուրն է, որտեղ բոլոր մնացած տիպի առևտուրները, դրանք արդեն շրջիկ առևտուր չեն, դրանք ստացիոնար առևտուր են, և տեղական ինքնակառավարման մարմինը մեկ շաբաթով, մեկ ամսով, հինգ ամսով բոլոր հնարավորությունները ունի հատուկ տեղեր նախագծելու մշտական առևտրի համար, և այդ մշտական ռեժիմով այդ առևտրի տեղերը կազմակերպելու։ Ո՞վ ասեց, ուզում եմ հասկանամ, ինչի է այդպես, այսինքն ինչի ոչ երկու օր, չեմ պնդում, կարող է իրոք մի օրն է, բայց ուզում եմ ինձ բացատրեք, ես հասկանամ։ Տրանսպորտային միջոցների այդ տարածքների ազատելու հարցն է, որ քաղաքապետարանը իրեն ուզում է նման գործառույթ վերապահենք, այսինքն քաղաքապետարանը հնարավորություն ունենա այդ տարածքներում, որոնք նախատեսված են շրջիկ առևտրի համար, այդ տարածքներում կայանված մեքենաները ինքը իր միջոցներով տանել հատուկ տեղեր և հետո հետ տալ մարդկանց որոշակի վճարի դիմաց։ Արդյոք սա պետք է անի քաղաքապետարան, թե ոստիկանությունը, սա էլ հարցի մյուս կողմն է։ Եկեք ու տեսեք, որ մի քանի տուրիստական սեզոն մարդիկ գալիս էին ու տեսնում էին, հետո գրում ու տարածում էին Լապշինի պես, օրինակ, որ Երևանը ամենակեղտոտ քաղաքներից մեկն է, հիմա ստացվում է, որ Երևանը ինվեստորներին հյուրընկալելու իմաստով ամենանպատակահարմար քաղաքն է, որտեղ քննարկում են թագաժառանգ երեկել 2 միլիարդ ժողովրդի համար բերել ու ձերի հիվանդանոց, թե թագավորի մյուս որդին, ես էստեղ մտահոգություններ ունեմ, զուգահեռներ եմ տանում և խնդրում եմ լուրջ ուշադրություն դարձնել քաղաքապետի կազմակերպչական ունակությունների կառավարման, այդ իմաստով նաև կառավարման հնարավորություններին, կոչ եմ անում անշուշտ հստակեցնել շատ խիստ կերպով, որպեսզի մենք հետո չունենանք քննարկումներ, զգաստ կանգնող մարդկանց տալիս են շարժական կետեր, գրավել եք ամբիոնը, շնորհակալ եմ։ Գրավել եք ամբիոնը, հնչում այդ կոչնակը նրա համար, որ այդ ժամային բանը հաշվի առնեք։ Մեկ էլ չեմ հասկանում, ձեր պատկերացրած քաղաքապետը նստում է հանդիպմանը, անընդհատ դիմացինը խոսում է հեռախոսով, հետո ելնում գնում է գալիս է նորից։ Չէ, չի լինի, հարցիքը չի լինի, չի լինի։ Շատ լավ, իմ իրավունքն էլ է։ Իմ իրավունքն էլ է սա, պարոն Ուրիխանյան։ Ինչն է մոդը, ասում եմ իմ իրավունքն էլ իմ բավով, ես էլ իմ իրավունքն եմ իրացնում։